Bare vahper. Bare vahper. Mi vahetzi ahper, jan. Es magnestanum. Ah, ahper, jan. Բայց գիտես չէ, սրա տերը, որ քեզ բռնեց, բաչխովի դեղցասարկելու։ Արքային հոպար ջան, ես սաղ հաշվարկել եմ։ Բայց ոնց որ մաթեմիս թուլ ես։ Այսինքն։ Այսինքն ես եմ ես ավտոյի տերը։ Արա, ես օրը ցերեկով գողություն ես անում, ես 24-ի զարամյալ տարիքը սկիչես հարգում, արա, այդ նույնա ոնց որ թոշակառույն թոշակը գողանաս։ Հոպար ջան, կներես, լաբորիս չի որ աննեմ, երեխը կսոված են։ Սոված են։ Լավ, հիմա գնում ենք ձերյան, եթե քո ասասները սուտ եղավ, ես ստիպած եմ, կնոջս դավաճանեմ քո տիրունանի հետ։